Ուրեմն այսօր ես ինչ որ խոսեմ, որոշ բաներ նորություններ չեն, իհարկե ոչ մի բան նորություն չի, սակայն խոսվել է որոշ բաներ առանձին ավելի ուշադրություն դարձնենք այդ խոսքերի մեջ, թե այսօր ինչ է կատարվում. Ուրեմն դուք գիտեք իհարկե վերջին օրերի մասին, որ կգա հակաքրիստոսը, մոտավորապես գիտեք ինչպիսի գործեր կանի, որպեսի իբր չարին ծառայի, սատանային ծառայի, սատանայի համար ասենց ասած իշխանություն, թագավորություն հաստատի, թեկուզ ունի սատանան իր հնազանդ մարդկանց, որոնք երկիրը պիտի թագավորեն, բայց իտոգում ծրագրի մեջ սա է, որ իբր սատանան թագավորի երկիրի վրա, այս մարդիկ, որ աշխատում են, մեռնում են, տանջվում են, ձեռք բերած փողերը ծախսում են այդ ծրագրի համար, իտոգում սատանայի համար են աշխատում, ոչ թե իրենց համար, թեկուզ իրենք մի փոքր այս աշխարհի աստծո ստեղծած բարիքներից ինչ-որ բան կվայելեն շատ փող ունենալով. Ուրեմն մենք տեսնում ենք ինչ-որ բաներ կատարվեց, 13-րդ գլխում արդեն հայտնության մի բացահայտում է տալիս, առաջին խոսքից ասում է, և տեսա ծովից մի գազան է դուրս գալիս, որ 7 գլուխ ուներ և 10 եղջյուր, և նա եղջյուրների վրա 10 թագ, և նա գլուխների վրա հայության անուն, և այն գազանը, որ տեսա, ինձու նման էր, և նրա ոտքերը արջի ոտների նման, և նրա բերանը առուծի բերանի նման, և վիշապը տվեց նրան իր զորությունը և իր աթոռը և մեծ իշխանություն։ Ուշացուն դարձեք, ժողովրդյան, որ այստեղ ով տվեց նրան, ոչ թե աստված, այլ վիշապը ինչ-որ ուներ, համենայն դեպս երկրի վրա ինչ-որ հնարավորություն ուներ, թե զորություն, չարի, չար նպատակների համար, ուներ նաև աթոռ, որտև Տերը խոսեց, չէ, ասեց, եթե սատանա հանի ինքնին դեմ դուրս գա, ուրեմն նա թագավորությունը մեջ բաժանում կա, այսինքն Տերը խոսեց, որ ուրեմն ունի իշխանություն, թագավորություն, աթոռ, դրա համար ասում է, տվեց նա զորություն, իր աթոռը և մեծ իշխանություն, այսինքն իշխանությունը սատանան տվեց, բայց շարունակության մեջ հաճախակի ենթական չի կրկնվում, բայց տեքստը նույնն է, շատերը շփոթում են, ասում են, եթե աստված է տվել, ուր է ենք հակառակում, աստված չի տվել գազանին այդ իշխանություն, թույլտվություն կա աստծուց, բայց ոչ թե իշխանություն, իշխանությունը տվեց սատանան, ասում այն տարածքների վրա, այն կետերի վրա, այն հարցերի մեջ, որ ինքը իշխանություն ունի, այդ հարցերի մեջ տվեց, իսկ ինչ որ նրա իշխանության տակ չի, ուրեմն այս գազանը իրավունք չունի այդ ոլորտներում, որ իշխի կամ հաջողվի, որտեղ իտոգում ամբողջ իշխանությունը Հիսուսինն է, սատանը ունի որոշ տարածքներ, որոշ մարդկանց, բնական որտեղ ես մարդը նվիրվել է նրան, այո, իշխանությունը իրան տան մեջ, իշխանությունը իր նրա անձի վրա, իշխանությունը իր նրա ունեցվածքի վրա, և այսպիսով ինչ որ սատանային է տրված, նա հանձնում է այս գազանի, որ իր համար աշխատի, իր ամբողջ իշխանությունով, որպեսի սատանայի համար մի կարծես թե բավարար իր ուզած թագավորությունը ստեղծի, և շարունակության մեջ ասում է, և տեսա նա գլուխներից մեկը, որտեղ ասեց 7 գլուխ ուներ, չէ, գլուխներից մեկը մեռնելու չափ խոցված է, և նա մահի վերքը ողջացավ, և բոլոր երկիրը զարմացավ այն գազանի հետևից, և երկը պագեցին այդ վիշապին, և որ իշխանություն տվեց այդ գազանին, իտոգում ուշացում դարձը, գազանի հաջողությամբ երկրպագում է վիշապը, սատանան է երկրպագվում, երբ որ գազանը հաջողում է երկրի վրա, սատանան երկրպագվում է, և ինչ է ասում,
Եվ ասում որ իշխանություն տվեց այդ Գազանին վիշապին այդ պատճառով եւ երկրպագեցին նաեւ Գազանին ասելով ով է այս Գազանի նման կամ ով կարող է դրա հետ պատրաստվել եւ նրան տրվեց մի մեծ բերան մեծ բաներ եւ հայոյանք խոսող եւ իշխանություն տրվեց նրան Ուշացում դա չէ, ստեղ արդեն պարզ է, մենք վերևի հասկանում, որ սատանան նրան, վիշապը նրան տվեց իշխանություն, բայց ոմանք շփոթում են, անգամ կարծես հավատացյալ մարդիկ, որ ասում են, չէ, որ Աստծո նրան իշխանություն է տվել, բայց ոնց է իշխանություն տվել, Աստծո իշխանությունը տվել մեզ բերան, որ Աստծուն հայոյի, հա, Աստծո բերան է տվել, որ իրեն հայոյի, Սատանան նրան այդ բերանը տվել, մեծ բերան, որ Աստծուն հայոյի, ասում եմ, եւ տրվեց մեծ բերան, եւ հայոյանք խոսող, եւ իշխանություն տրվեց նրան 42 ամիս իր ուզածն անելու, եւ նա իր բերանը բացեց Աստծո դեմ հայոյանքով, որ հայոյեն նրա անունին եւ նա խորանին եւ երկնքում բնակվողներին, այսինքն փրկվածներին, նաեւ փրկվածներին հայոյի Եվ նրան իշխանություն տրվեց, որ սուրբերի հետ պատրաստվի կրկնում է, եւ նրան երրորդ անգամ ասում, եւ նրան իշխանություն տրվեց, ասենք վիշապի կոմից, իսկ այստեղ ոմանք շփոթում են էլի Աստծո կոմից իբր թե իշխանություն տրվեց, չէ, սատանան այո, նրանց ուղարկել էր գնացեք սուրբերին հաղթեք, իբր թե Այդ նպատակով էր ուղարկել, չէր ասել, գնացեք ամբողջ աշխարհը խառնեք, հաղթեք, սուրբերից գործ չունեք, վիշապը դեռ բան չէր ասել, նաև սուրբերի վրա հարձակվեք, սուրբերին հաղթեք, այդ նպատակով էր ուղարկել նրան, այդ Գազանին, սատանան, վիշապը, եւ տրվեց սուրբերի պատրաստման եւ նրանց հաղթե, եւ իշխանություն տրվեց նրան ամեն ցեղի եւ լեզվի եւ ազգի վրա, որ Եվ երկպագեն նրան երկրի վրա բոլոր բնակողները, որոնց անունը գրված չէ գառի կյանքի գրքի մեջ։ Եվ այս աշխարհի, որ այս աշխարհի սկզբից, հետո ասինքն հենց սկզբից, ասինքն այդ զոհի ծրագիրը կարվածմա, հետո մորթված է։ Եթե մեկը ականջ ունի թող լսե, եթե մեկը գերության քաշի, շարունակում է իհարկե ուզում ուշացում նաև այստեղի վրա դարձնեմ, այո, տրվեց, բայց ում վրա իշխանություն չուներ, գառի կյանքի գրքում գրվածների վրա իշխանություն չուներ, ովքեր որ նվիրվեցին Աստծուն, Քրիստոսին նվիրվեցին, իրենց ճանապարհը հաստատեցին, ուրեմն սա էլ մի խաբերություն է, որ իբր թե Աստված է իշխանություն տվել, որ հաղթի սուրբերին, ոչ, Աստված սուրբերին է իշխանություն տվել, որ հաղթեն Գազանին։ Մարդը չպետի ենթարկվի, սրտին ենթարկվես կպարտվի։ Սուտ գաղափարը պարտության միջոց է, անգամ հիմք է, սրտությունը պարտության հիմք է։ Եթե հաջողվես որևէ հավատացնին, այս սենց ասած այդ սուտը կերցնի, արդեն անհաջողությունը այդ սուրբի սրտում է։ Այդ հավատացյալի սրտում է, եթե ինքը ընդունի, թե իբրև, թե Աստված տվել է, շատերն են հարցրել ինձ, անգամ մարդիկ, հովիվներ, ոչ թե մի մարդ, երկու մարդ, չէ որ գրված է, իշխանություն տրվեց նրան, սուրբերի հետ պատերազմի եւ հաղթի, ասեմ, բայց այդ Աստված էր տվել, ասում, հա, դե սուրբ գրքում է գրած, ասում, տեքստը պետք է նայես, Վիշապն էր տվել ամենքի վրա, ամբողջ երկրի, ամեն լեզվի ցեղի, իհարկե բոլոր լեզվիներն էլ ազգ չկա, որ ամբողջովին 100% Աստծուն պատկանեն, որոնք որ Աստծունն են, մնացած Աստծունը չեն, այսինքն նրանց վրա սատանան ոտատեղ ունի, նրանց մոտ, սենց ասած, հարձակման տեղ ունի, նրանց վրա իշխանություն բանեցնելու տեղ ունի, որտեղ անտեր են, կարա խապի, կարա կործանի, կարա փորձանքի բերի, որտեւ Աստծուն չեն ընտրել, որպեսզի Աստծուն դարձնեն իրանց տերը, դրա համար արդեն հաջողություն ունի ամեն ցեղի, ամեն լեզվի, ամեն ազգի եւ
ամեն ժողովրդի վրա բնականա, ոչ թե ամեն մարդու վրա, որտեղ ամեն մարդ ասելով մտնում է նրանց մեջ նաև գարի կյանքի գրքում գրվածները, նա իշխանություն չունի գարի կյանքի գրքում գրվածների վրա, հակառակ մենք իշխանություն ենք նրա վրա, սաստելու, հակառակվելու, չընդունելու, մերժելու, սակայն մի ասած իրականություն ասեմ, մարդիկ պետք է զղջան, չմնան ստության մեջ, ասենք մնանք այս օրերում ինչ որ բաներ է կատարում, ստիպողականություն, բռնադատություն, վակսինացիայի հարցով, որ տարբեր ձևերով ստիպում են, որպեսզի մարդը ընդունի. Մենք էլ լսում ենք տարբեր տեղերում, տարբեր երկրներում, որ ուզում են շրջանցել այս որոշմանը. Այսինքն ստով, ոչ ճշմարտությունով. Պետք է այո շրջանցել, ոչ ճշմարտությունով. Այսինքն մենք կարող ենք խաբել, ասում են, իբրև թե այնպիսի բան անենք, իբրև նրա ուզածը արել ենք. Թուղթ ենք վերցնում, տարբեր բաներ ենք անում, շրջանցում ենք, որպես թե վերցրեցինք նրա որոշումը, հրամանը ընդունեցինք իբր թե, ես էլ իմ թուղթը, բայց պատահում է, չէ, հայտարարում եմ, որ մանք խաբերությամբ թուղթ են վերցրել, այսինքն ինչ չէ նշանում, Աստված ների է բոլորին, դառնան տիրոջը, ովքեր որ տեսան, այսինքն էսա է, էս խոսք հենց տեյա, ճիշտ Սատանի մայլին քանդրբազ են ուզում խաղանել, ոնց կխաղա, ստությունով ստին հաղթես, խաբելով խաբողին ուզում ես հաղթես, ոնց կլինի դենց, կբռնվի, ստի պատճառով կընկնես իրա ձեռը, մի արեք, Տեր ասեց, եթե ճանաչեք ճշմարտությունը, ճշմարտությունը ձեզ կազատի, ոչ թե սուտ թուղթը, ճշմարտությունը, բայց մինչև այդ խոսքը ինչ էր ասում Տերը, ինչ ասեց, եթե կճանաչեք ճշմարտությունը, եթե ճշմարտությունը ձեզ ապրեք, ուրեմն Հովանու 8-րդ գլխում, 31-ից ասում է, խոսում էր Տերը և ինչ էր ասում, Հիսուսը իրեն հավատացած հրեաներին ասեց, եթե դուք իմ խոսքերի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտները կլինեք, այսինքն առանց պահելու չես կարող ճշմարտությունը ճանաչել, շարունակություն լսենք, եւ ճշմարտությունը կճանաչեք, եւ ճշմարտությունը կանցնի ձեզ, այնպես չի, առանց խոսք պահելու ճշմարտություն ճանաչես, եթե ճաշը չհամտեսես, համը չես ճանաչի, ճշմարտությունը պետք է կատարես, հնազանդվես, որ ճշմարտությունը ճանաչես, հնազանդվես ճշմարտությանը, հնազանդության մեջ իմաստություն կա, կամ կարելի հակառակ ասել, եթե ասենք այդ կողմից գալիս, իմաստության մեջ հնազանդություն կա, եթե կա երկու եղբայր, երկու քույր, մեկը կատարում է ճշմարտությունը, նրա մոտ առաջանում է հնազանդություն, իսկ մեկ է թեկուզ իրեն շատ գիտուն է համարում, բայց հնազանդություն չունի, թո երբեք ասենք չհամարի իրեն, իբրև տիրոջ կամք է կատարում, թեկուզ գիտի ինչ-որ բաներ, ով որ ճաշակել է, նա գիտի, որ ճաշակել է ճշմարտությունը, նա համը գիտի, դամա ասում է, կճանաչեք, մեր ճաշակեք ճշմարտությունը, կատարեք, հետո կճանաչեք ճշմարտությունը, ճշմարտությունը ձեզ կազատի, սուտ թղթերը, սուտ միջոցները չէ, ուշադիր եղեք, ասենք որոշ տեղեր եղել են մարդիկ, ասում է, մոտեցել ենք մեր, ասենք հովին,
ասել են, որ ես բան ենք արել։ Իհարկե բարի քյալը չի ասում դրանց, բայց ասում է գոնե ծածկի զղճա Աստուն խոստովանի, ինձ էլ մի արա, մեկ էլ գնաս ուրիշներին քցես կրակը, հայտարարես, սուս մնա, բայց ապաշխարի, որտեղ դա խոսալ ուրիշներին վնաս կբերի։ Խոստովանություն չի նշանակում ասել սրան, նրան։ Աստուն պետք է մարդ խոստովանի։ Եվ եթե կարիք կա, եր նաև եկեղեցու պատասխանատուներին, հովիվներին։ Ուրեմն Տերը ձեզ պահի, ժողովուրդ ջան, ուշադիր եղեք, սխալ ճանապարհներով պատերազմ մի արեք, որ չպարտվեք։ Սրտությամբ սրտի դեմ մի պայքարեք։ Խաբելով խափողին չեք կարող հաղթեք։ Ես ուզում եմ շարունակեմ, բայց Տերը այսօր մեր ձեզ հնարություն է տալիս, որ խոստովանեք, Աստված ձեզ օրհնի։ Սակայն մի հատված շարունակեմ 13-րդ գլխից, ասենք մի բաժին, լսեցիք, որ գալու է Գազանը, որ ունի 7 գլուխ 10 եղջյուր, վերջը, լսեցիք, շարունակում եմ մյուս մասը, հասանք ընդ է, որ ասում է, եթե մեկը գերության, եթե մեկ ականջ ունի թող լսե, եթե մեկը գերության քաշե, գերության պիտի քաշվի, եւ եթե մեկը սրով սպանե, սրով պիտի սպանվի։ Այստեղ սուրբերի համբերությունը եւ հավատքը։ Ուրեմն սուրբերին այս Գազանի դեմ մղում է հավատքի համբերության, որպեսզի հաղթեն նրան։ Իհարկե ուրիշ հատված կա, որ հաղթելու համար ասում են գառան արնով, իրենց վկայության խոսքով եւ իրենց անձը չսիրեցին մինչեւ հիմա, կամ իրենց կյանքը չսիրեցին մինչեւ հիմա։ Սակայն երկրորդ մի Գազանի մասին է խոսում, ուշացում դարձեք։ Եվ ես տեսա մի ուրիշ Գազան դուրս գալիս երկրից, այնի ծովից է դուրս գալիս, երկրից է դուրս գալիս, եւ երկու եղջյուր ուներ գառի նման, իրան գառի տեղ է դրել։ Պատկերացում եք, ուրեմն ինչ էր, սա ով էր, Սուրբ Քրիստոսը, նա հակաքրիստոսն է, թեկուզ նա էլ Սուրբ Քրիստոս կարող է կոչվել, բայց սա մեկ ուրիշն է, Սուրբ Քրիստոս, գառի նման, երկու եղջյուր են ուներ, գուցե սա էլ, ինչպես որ մեկը նվում է, այդ Գազանի եղջյուրին, ոչ մի 10 եղջյուրին 10 թագավորներ են, գուցե սա էլ երկու թագավորներ են, երկու ինչ-որ պետություն են, որ աշխատում են, իրենց ամբողջ ուժը կարողությունը բյուջեն դնում են առաջին Գազանի համար, սակայն կապ չունի անուն ազգանունը դրանց, գնանք առաջ, բայց խոսում էր վիշապի պես, տեսքը սուրբի տեսք էր, արդարի տեսք էր, գառի նման, այսինքն գառի, ավելի գառը արդեն ճանաչված, անձնավորված մի հատուկ դետալ է, որը նկատի ունի Քրիստոսին, սա նման էր կարծես Քրիստոսին, բայց ծառը պտղից է ճանաչում, խոսում էր վիշապի նման, տեսքը արտաքինը ընդունել էր, բայց նրա պտուղը, բերանի պտուղը սրտից, որ դուս է գալիս ավելցուկից, նա Քրիստոսի նման չէր խոսում, բայց ցավ է նա, որ շատերը չեն ուզում պտղից ճանաչել, ոչ մարդուն, ոչ էլ ինչ-որ համակարգի, ոչ էլ ինչ-որ Գազանի։ Եվ ինչ է ասում, եւ այն առաջին Գազանի բոլոր իշխանությունը բանեցում է նրա առաջին, եւ այնպես է անում, որ հետաքրքրի մի հատ նրբություն, զգացիք թե չէ, վիշապը իր ամբողջ իշխանություն տվեց առաջին Գազանին, ես էլ տվեց երկրորդ Գազանին, որ նրա համար աշխատի, ոնց որ վիշապը տվեց, որ նրա համար աշխատի, բայց ուշացում դարձեք, այդ ամբողջ իշխանություն, ինչ-որ ժամանակ իշխանություն տվեց, բայց ուշացում դարձեք, սատանը ներս չարեց, ասեր,
Վիշապ ասել, ընձի թաղի դու ապրի, հա, գնա դու թակավորի կեր, խմի, վայելի, իմ բոլոր նարությունը, ես էթա մերնեմ, դես չարեց, 42 ամիս է գնա ամբոչ են հանձնում է, ես կամ կեզ երիկա դրանց հետո էլի ես եմ, պատկերացնում եք, աշխատելու է, տարիներ, երկար տարիներ, բայց ամբողջ իշխանությունը որ տրվի, այդ ամբողջ իշխանությունը որոշված ժամանակի համար է, 42 ամիս, ոչ ամբողջ չույնն ես, որտեղ գազանը չուրախանա, թե հաջողության մեջ է, 42 ամիս է ամբողջ իշխանությունը, շատ չի, բայց 42 ամիսից բացի ինքը ունենալու է իշխանություն, բայց ոչ ամբողջ իշխանությունը վիշապի, իսկ սա էլ տվեց առաջին գազանին, երկրորդ գազանին տվեց իշխանություն, որ իր համար աշխատի, ոնց որ այնի վիշապի համար էր աշխատում, ես էլ տվեց երկրորդ գազան իր համար աշխատի, դրա համար ասում է, որպիսի երկրորդ պահվի առաջին գազանը, եւ շարունակության մեջ ուշացում դարձեք, ասում է, որ այն առաջին գազանի իշխանությունը բանեցում է նրա առաջին և այնպես է անում, որ երկիրը և նրա վրա բնակողոնը երկր պաղգու են այն առաջին գազանին, որ մահի վերքը ողջացել էր, հետաքրքիր հայտնություն է, այնպես է անում, որ երկրի վրա բնակողոնը երկինքի հետ գործ չուներ, որտեղ նրանց դեմ փակ էր երկինքը, նա չէր կարող գնալ երկինք, երկինքի բնակվողներին, ձերծ պրծել էին արդեն, գնացել էին, հաղթել էին, գնացել էին, դրա համար հայոյում էր նրանց, ովքեր որ ումը որ չկացավ կործանի, բայց այս երկրորդ գազը, որ երկրի վրա բնակվողները, սրանց երևում է, որ ամեն իշխանությունը նրանը չի, ոչ էլ վիշապին նա, ոչ էլ առաջին գազանին, բայց ամեն իշխանությունը Հիսուս Քրիստոսին է, այնպես է, որ երկիր և նրա վրա բնակվողները երկրորդ պահին այն առաջին գազանը, որի մահը վերքը ողջացել էր, և մեծ նշաններ էր անում, որ երկինքից կրակել էր վայր բերել տալիս երկրի վրա մարդկանց առաջին, և մոլորեցնում էր երկրի վրա բնակվողներին այն նշանները, որ տրված էին նրա ձեռքը, որ գործը գազանի առաջին, ասելով երկրի բնակողներին, որ պատկեր շինեն այն գազանին, որ սուրի վերքն ուներ և ապրեց, մոլորեցնում էր, հիշեք, նշաներ էր անում, կրակել էր վայր բերել տալիս, ինքը չէր բերում, բերել էր տալիս, գուցե գիտնականների ձեռքով, այսօր գիտության հնարավորությամբ կարող են մի երկինքի ինչ-որ բարձան վրա մի բան անել և կրակի իշտիցած, և ինչ էր անում, մոլորեցնում էր երկրի վրա բնակողներին ան նշան է, որ գործում էր գազանը առաջին, ասելով երկրի բնակողներին, որ պատկեր շինեն, ուշացում դարձեք, ոչ թե գազան ինքն էր իր համար պատկեր շինել, ոչ էլ երկրորդ գազանն էր պատկեր շինել, երկրի բնակվողներն էին պատկեր շինում, գազանի համար, առաջին գազանի, պատկեր էին շինում, ես համոզված եմ, որ շինողների, շինարարների, շինողները, բաբիլոնի շինարարները, ինչպես որ ասվեց տարիներ առաջ մեր երկրում, կոչեր արվեց բաբիլոնի շինարարներին, հենց շինարարներն էին շինում գազանի պատկերը, իհարկե ավելի խորն է, չեմ ուզում դրա մասին խոսեմ, լվոր, կկա ժամանակ Աստված հաջողի կխոսենք, և որ պատկերը խոսի էլ և այն էլ անի էլ, որ նրանք, որ չէ երկրի պահին գազանին, պատկերին սպանվեն, և ստիպում էր, ուշացում դարձը,
Ովքեր էին այնպես անում, որ խոսի էլ երկրի բնակիչները շին են պատկեր եւ պատկերի խոսել տան։ Նույնս կարդամ։ Ասելով երկրի բնակիչը որ պատկեր շին են այն գազանին, որի սուրի վերքն ուներ եւ ապրեց եւ տրվեցան նրան որ հոգի տա գազանի պատկերի, որ պատկերը խոսել եւ անել, որ նրանք որ չերկը պագեն, այսինքն նորից այդ շինոների ձեռով։ Որ մենք այսօր ավելի համոզված ենք այդ պատկերը, որտեղ տարբեր գրքերում տարբեր հայերենում պատկեր է ասվում, ուրիշ թարգմանության մեջ արձան է ասվում, մի թարգմանության մեջ նկար է ասվում, այն մյուս թարգմանության մեջ ուրիշ բառ է ասվում, ոմանք ասում են, այ էսի ճիշտ է, այնի սխալը, ոչ մեկն էլ կարելի ասել սխալ չի, բայց կարելի ասել կիսատ է, որտեղ մարդիկ չեն պատկերացնում, Հովհաննես մի բառ է գրում, որ չեն հասկանում, սա ինչ պատկեր է, նկար, նկար չի շարժվում, ոչ ոնց կա տենց հա, այսինքն վիդեո պատկեր է սա, որ այդ ժամանակ վիդեո պատկեր մարդիկ գաղափար չունեին Հովհաննեսի տեսած ժամանակում, վիդեո պատկեր պետք է լինի, խոսի եւ մարդիկ հավատան, ոչ թե մենակ վիդեո պատկեր, նաեւ ավելին ասեմ, նաեւ վիդեո պատկեր, նաեւ գազանի քաղաքականություն, սա նա պատկերն է, տիրոջ քաղաքականությունը տիրոջ պատկերն է, Տերը իր խոսքով Տերն էլ ունի քաղաքականություն, ասում եմ մեր քաղաքականությունը երկնքից է, Տերը ունի, ճշմարիտ քաղաքականություն է, բայց գազանն է սուտ քաղաքականություն է, ոմանք հակնում են այդ սուտ պատկերը, այսինքն ձևավորվում են որպես այդ քաղաքական անձիկ, քաղաքական ժողովուրդ, քաղաքական մասա, այսինքն ստանում են այդ պատկերը, այդ օրենքներով, հասկանում են, քայլում են, ստացել են այդ օրենքների պատկերը, ճշմարտությունը դնես չեն ուզում լսել, իմ օրենքն այսպես է ասում, այդ օրենքի պատկերն են տալիս մարդկանց, այդ քաղաքականության պատկերը, այդ ոչ թե միայն այդ քաղաքականության, այլ նաև այդ կա էտիկա, էսթետիկան, իրենց էսթետիկան են տալիս մարդկանց, իրենց էտիկան են տալիս մարդկանց, պատրաստում են այդ էսթետիկայով, այդ էտիկայով, այդ նիստուկացով, պատկեր են տալիս մարդկանց, մի քաղաքական պատկեր եւ բոլորը պետք է երկրպագեն, այսինքն հնազանդվեն այդ քաղաքականությանը, ընդունեն այդ պատկերը, երկրպագեն, խոնարհվեն այդ պատկերի առաջ, խոնարհվեն այդ պատկերի առաջ, ոչ թե միայն ինչ-որ մի վիդեո պատկեր կամ դա էլ կլինի իհարկե, որը պատկեր, որը խոսում է հենց այդ քաղաքականությունը, այնպես չի, որ անձայն ինչ-որ մի շարժվող պատկերը մարդիկ էլ առանց հասկանալու ընկնեն, այսինքն խոսելու է, ասում է, պետք է խոսի, պատկերը խոսի, խոսելից եւ երկրպագեն խոսողին, խոսող պատկերին, իսկ քաղաքականությունը պետք է խոսի, եւ մարդիկ խոնարհվելու են, երկրպագելու են այդ կարգ ու կանոնը, այդ, որ ասում է, նոր աշխարակարգը, նոր աշխարակարգ, որը ընդունողը մերժում է Աստծուն, որտեղ դրա մեջ կետեր կան, հատվածներ կան, այդ ընդունելով մարդը չի կարող հնազանդվել Աստծուն, չի կարող պաշտել Աստծուն, չի կարող երկրպագել Աստծուն, մերժում է սա Աստծուն, ուզում է թող Աստծու անուն տան, փառք ասեն Աստծուն, իբր թե ծնկի գան, բքո ապրելակերպը, Տերը շատ պարզ ասես, չի ասես, գիտեք ինչ, Աստծուն չի, երկրպագողները չեն էլ կարող իբրև Աստծու անուն տալ, հակառակը գանք, ասեն քո անով, ես արինք, են արինք, քո անը կանչինք, եւ այլ, եւ այլ,
Ինքամ Աստուն Հիսուսի կանչողները այդ օրը կբռնվեն այդ քաղաքականության մեջ, այդ պատկերին առաջ խոնարհվելու մեջ։ Աստված ձեզ պահապան, սիրելի քույր երեխաներ։ Ուղղակի մեր այդ էլ պատահական չէ, որ Աստված թողնի, իհարկե խոսում եմ բոլորի համար, Երանի բոլորը դարձի գան, սխալվողներն էլ, հարց էլ չի, Պետրոսը սխալվեց, շատերը սխալվեցին, դարձի եկան, բայց մի փոքր փորձություն եղավ, մեր, ասենք, ասեմ, մեր մեջ կամ, մեր շրջապատում կամ, ինչ ուզում ենք ընդունենք, հարց էլ չի տեղը, կամ անձը ցույց տամ, հարցը դա չի, բայց մի ցավալի երևույթ շատերի համար, շատերի նկատի չունեմ, ամենաշատերի, ավելի շատերի, չէ, մի փոքր փորձություն, քննություն եկեղեցու որոշ բոլոր անդամների համար, բայց որոշ անդամները չկարողացան ծառը պատկից ճանաչեն, ենթարկվեցին բանավոր խոսքերին, ոչ թե ապացույցներին կամ ճշմարտությանը։ Միթե Տերը մեզ այդպես է սովորեցրել, ո՞ւր է քո սովորածը, ո՞ւր է քո կրթությունը, ո՞ւր է քո այդ հաջողությունը, որ դու տիրոջ առաջ նստած, Աստված ոչ անի, չնի այն օրը գա, ասեն, Տեր, մենք առաջին դասեր անցանք, սովորեցինք, եւ Տեր ասի, քեզ չեմ ճանաչում, անորություն գործող, եթե դու ճիշտ գործող ես, ինչու իմ խոսքը, ասում, իմ խոսքը պահես, ճշմարտությունը ճանաչես, բայց միթե սա խոսք պահել է, որ ես չեմ առանց ապացույցի, առանց վկայի, առանց ոչ մի բանի, ինչ-որ բաներ եմ հավատում, ինչքան էլ ուզում ես երդումով խոսի այդ մարդը, եթե առանց վկայի, առանց բանի է խոսում, մարդը ասում է, ես հավատում եմ սրան, բայց քո հավատքը Աստվածային չի, օրինակ, ես հավատում եմ Իվանին, Իվան ասում է Արսենը, օրինակ եմ ասում, երկու հատ կոտոշ ամնեցե, սղոցում կդրելա, ուրեմն ճիշտ ասում, օրինակ եմ ասում, կամ Իլազնա երկու կոտոշ ունեցե կդրելա, լավ, մենք ասում ենք, ես հավատում եմ Իվանի ասածին, քո հավատքը Աստվածային չի, հիշեք, Աստվածային հավատքը ասում ենք, երկու-երեք վկայով ամեն բան հաստատվում, և դեմարն եմ, հավատք էլ կա, հավատք էլ կա, Աստված ձեզ պահապան, սակայն ուշացում դարձեք, նաև շարունակում է արդեն 666-ի մասին է խոսում, կնիքի մասին է խոսում, դրա վրա նայել ենք որոշ տեղեր, այսօր չեմ ուզում նայել, մեկ կարևոր հարցի վրա եմ ուզում նայել, շատ ժամանակ մարդիկ խապված միայն սրա վրա են նայում, որ պետք է ստիպի, տեղեր կասում, ուրա չի ստիպում, եթե պահիտակ ստիպողականությունը, բռնադատությունը հզոր չի, մտածում են դեռ սա գազանից չի, բայց այստեղ ինչ ասում, նշաններյան մոլորցնում էր, խապում էր, միայն ստիպելով չի, խապելով, համոզելով էլ պետք է գազանի կնիքը ընդունել տա, գազանի պատկերին երկեր պագել տա, տեսեք 19-րդ գլխում, ինչ ասում, իհարկե պատժից հետո հրեշտակը ինչ ասում, 19-17 ասում է, և տեսա մի հրեշտակ, ուրիշ հրեշտակ, որ կանգնած է արեգակի վրա և մեզ ձայնով աղակեց ասլով ամեն թրչուների, որ երկենքի մեջ թրչում են, եկեք հավաքվեք Աստծո ընթրիքին, որովհետև թագավորների մարմինները, հազարապետների մարմինները, հզորների մարմինները, ձիերի և նրանց վրա նստողների մարմինները և ամեն մարմինները ազատների և ծառաների, մեծերի և փոքրերի, և տեսա գազանը, որ երկրի թագավորները և նրանց զորքը մեկտեղ ժողովեցին, որ պատերազմ անեն ձի վրա նստողին, մինչև այդ ասում սպիտակ ձի վրա, որ Հիսուսն է, որի 16-ում ասում է թագավորների թագավոր, Տերերի Տեր,
եւ հետեւից իր զորքներ գալիս։ Ասում է տեսա երկրի թագավորները Գազանը եւ երկրի թագավորները հավաքվեցին մեկտեղ եւ նրանց զորքը ասում է մեկտեղ ժողված որ պատրաստ մանը ջերի վրա ջի վրա նստողի հետ եւ նրա զորքի հետ։ Եվ Գազանը բռնվեց եւ նրա հետ սուտ մարգարեն էլ որ նշաններ անում նրա առաջին ոնցով մոլորեցրեց նրանց որ Գազանի դրոշմը առնեն եւ նրանց էլ որ երկրպագեն նրա պատկերին եւ երկուսն էլ կենթանի կրակի լճի մեջ կցվեցին ասում է որ ծծմբով այրվում է եւ շանակում է իհարկե բայց ուշացում դարձեք այստեղի վկայությունը որ մոլորեցնում է երկրի բնակիչներին մոլորեցրեց որ Գազանի դրոշմը ընդունեն ասես միայն խափ բանը միայն ստիպելով չէ նաև խափելով ոմանց ստիպեց որ դրոշմը ընդունեն ոմանց էլ խափեց որ դրոշմը ընդունեն նաև խափելով որ Գազանի դրոշմը ընդունեն Ուրեմն այսօր եթե մենք սա չիմանանք մենք էլ ենք խափված ուրեմն եւ չի կարող դիմադրել այսինքն ոնց Եթե մենք միայն մտածում ենք պետք է գան ստիպեն շատերը չեն ստիպի շատ էլ քաղցր կխոսան որ թողի մարդը ու դրոշմ ընդունի երկրպագի եւ այլ ինչ որ որոշված է Ուրեմն նաեւ խափեությունով է գնում այս գործը առաջ Աստծո խոսքը կոչում է ճշմարիտ սեր, չէ? Տիրոջ սիրուն անվանում է ճշմարիտ սեր։ Լսել եք, թե չէ։ Ովքեր լսել եք ձեր բարձրեք, քանի ոքի չեն լսել, փառք ասում, բոլորը լսել են։ Ոմանք ալարեցին, բայց համոզված եմ նրանք են լսել։ Ուրեմն Աստծո սերը կոչում է ճշմարիտ սեր, կա նաև սուտ սեր։ Հա? Սուտ սեր։ Ես օրենի սուտ սեր տեսնում եք, թե չէ։ Հա? Անհատների վերաբերող չի, որոշ այս մարդը, այն մարդը, այն մարդը, անհատների մասին չի։ Ուշացում դարձեք, Բիլ Գեյցը հելավ հայտարարեց, որ տարեկան 10 միլիարդ փող ադրեց, 10 տարի 100 միլիարդ փող ադրեց, որ կորոնա ստեղծի, ոմանց հետ, նրանք ինչքան են դրել, աստված գիտի։ Եվ շատ դժգոհ էր արդյունքից, այսինքն որ քիչ մարդ է մեռնում։ Ինչ իրա բերանով խոսես հայտարարած նորություններով ցույց տվես թերթերում եւ այլ որ նա դժգոհ է արդյունքից որ քիչ մարդ է մեռնում այդքան փող ադրել խի ես կամ քիչ պիտի մեռնի կատաղած իրա գործը թողեց անցավ հատուկ ես գործողության վակսինացիա ստեղծելու վրա հիմա Ով է իր հետ աստված գիտի էլի, բայց լավ է, այդ մեկը կամ երկուսը բացահայտվեցին ովքեր են։ Հիմա սրանք ներկայացել են աշխարհին սիրողներ։ Դեղ ենք ստեղծել պատվաստման, որ ձեզ փրկենք կորոնայից, իա։ Էսի սուցերա։ Սպանելու ծրագիր ունեցողը փրկելու ծրագիր հիմա էլ ունի, հա։ Էդ ո՞նց է լավ։ Էդ ո՞նց է լավ, որ էդ Սպանելու ծրագիր դնողը հիմա լուզում է փրկի մարդկությանը իր ստեղծած պատվաստման միջոցով գոնե այս պատվաստումը ուրիշը ստեղծեր ասենք հա վայ մեր սիրողները մեր մասին մտածեցին դեղեր են հորինը որ Բիլ Գեյցի կեղտոտության դեմ պայքարեն այդ ո՞նց է լավ որ մեկ հենց Իրանից եւ ծրագրով պատվաստում պիտի գնա սա սուտ սեր է տիրոջ Սիրոն ման ճշմարիտ սեր չէ։ Ո՞նց դու պիտի ընտրես։ Մենք պետք է ընտրենք։ Ո՞ւմ սերը ընդունենք։ Ստությունից եկող սերը, թե տիրոջ սերը։ Աստված ձեզ պահի, պաշտպանի, կպահի էլ, եթե վստահ եք։ Տիրոջից մեզ չկա։ Հովանես ասում է նա որ մեր մեջ է աշխարհի մեջ եղողից մեծ է իհարկե ես չեմ մեղադրում իմ քույր եղբայրներին որոնք ինչ-որ պահ վախ են ապրում
Մենք ես էլ եմ վախը ապրի պահիտակ, տերն է մեզ վախից ազատողա։ Մեմ ասում եմ նրանց, լավ է, որ անկեղծ քույր եղբայրները կիսվում են։ Եվ շարժվում ես ինձ հետ եղած զրույցը, ասենք ընդհանուր ասում եմ, որ բոլորը օգտվեն։ Ոչ թե քննադատում եմ, այլ եթե խոսացել ենք լավ բան է դուրս եկել, ուրեմն լավը թող բոլորիս հասնի։ Ասենք վախենում են եւ ասում են այն խոսքի նման ասում, լավ մեր հալը ինչ կլի, ոնց կարանք սանց դիմադրենք, այն խոսքի նման ասում, ով կար այս գազանի դեմ։ Մենք դիտ ենք հոգևոր մարդ ասում, լավ ով կար սանց դեմ պայքարի, համաշխարային է, Հայաստանի չի մեն, ես Հայաստան իրենց համար մի փոքր բան է, որ ստիպում են ես կամքը կատարելու։ Բայց կատարում են, այնպես էլ չի, որ վիզ դրած չի ուզում են ազանդվի։ Վախուց է, թե ինչից է, աստված գիտի, ով ինչի համար հնազանդվում է։ Բայց հարցը սա է, ասենք այդ անձնավորությունը հոգևոր, մի հոգի չի, երկու չի, այդ անձնավորությունն է, ասենք, լավ ոնց կլինի մեր հալը, ոնց կլինի, ասենք գիտես ոնց կլինի, գրածը մեր մեջ եղող ավելի մեծ է, քան աշխարհի մեջ եղողը, շատ լավ գրած է, հավատ այդ հզորին, ինք է գործի քո կյանքում, աշխարհի մեջ եղողին, ես կխոնարհեցնի քո առաջին, որ դու փառք կտաս նրան, հավատա Հիսուսին, հավատացեք և հավիտյան կապրեք, ճշմարություն ճանաչեք և նա կազատի ձեզ։ Բիլ Գեյցից էլ, նրա անգերներից էլ, սա Բիլ Գեյցը կմեռնի, հա, որտեղ ինքը կյանքի ծրագիր չունի, մահի դեմ ծրագիր չունի, ինքը մենակ մահվան մերցնելու ծրագիր ունի, ինքն էլ է մեռնելու, հետո ինչ պատասխան կտա առաջին։ Իհարկե մեզ բերան ունեն, եթե մենք նրանց ասենք ինչ պատասխան կտաս առաջին, հնարավոր է մի հատ հայանք տա, որ դու փոշմանես, որ այդ հարցը տվիր, այնպես չի, որ նրանց հայանքը ապացուցում է, որ նրանք ապահովված են Աստծո դատաստանից, չէ, կա հայո են, դատաստանը ավելի ծանր կլինի նրանց, ուրեմն ոչ թե միայն ստիպելով են ուզում ժողովրդին հնազանդեցնեն այդ քաղաքականությանը, այս ծրագրերին, այլ նաև նշաններ կանի, սուցեր կխոսեն, բժիշկներ են վերկենում, հասկանալով, որ խափում են, իբր ժողովրդի համար մտածում են, մենք մեր երկիրը պետք է ապահովենք, մեր երկիրը համար խնամք տանենք, գիշեր ցերեկ չենք քնեմ, ում համար, վիշապի համար, թե քո ժողովրդի համար, այդ բժիշկներն էլ միաբանվել են ժողովրդի խափելու, ուրեմն միայն ստիպելու գործիք չունի նա, նաև խափելու գործիքներ ունեն, ինչպես որ այդ 10 թագավորները նրա համար էին աշխատում, այսօր գուցե աշխարհի ամենաշատ բժիշկները նրա համար գործիք են, ժողովուրդ խափելու։ Փառք ասում, որ շատ ինքն անձնուրաց բժիշկներ էլ կան, որ ոչ թե միայն իրենց ազգի համար, այլ մարդու համար պայքարում են, հենց նրանց տված ինֆորմացիան է, որ բացահայտում է սուտը, խոսքս են չէ, որ ումանը բժիշկները, ուրեմն անպատիվ թող լինի, չէ, իսկ ովքեր որ խափում են, իրենք են իրենց անպատիվ արել, Աստծո առաջ, երկնքի առաջ և հավիտենության առաջ, Աստված ձեզ պահապան, ուրեմն ուշադիր ելեք, խափելով ձեզ չտանեն, չստիպեցին, եկան, համոզին, խելքդ կերան, խոստումներ տվին, չգիտեմ ինչ արեցին, էսի են չի, իրանց ասաց, որ էսի են չի, ինչ իմանամ են չի, ասմա մի քարոզիչի տարան մցրին այդ կոմունիստների ժամանակ, եկեղեցի, շատ խելոք, իրա ռոճիկն էլ տալում են, այդ սովետը տալիս էր, հատուկ, մտավ եկեղեցի, շատ խոնար է, ինչ ունի անելու, փողը գալիսա, խելոք իրան պամա եկեղեցում, տասնորդներ էլ տալիս, օգնում աղքատներին, ասում են, վայ, ես ինչա,
հենց իսկական Քրիստոսի նման մի եղբայրա։ Մենք էլ մի արդեն մկրտում են, քարոզ են տալի, սկսում են քարոզել, մի օր էլ լինում կարդում են հատվածը, որ ասում է բավական այդ սարի շուրջը պատտվեք Մովսեսի ժամանակով, ասում է հելեք հիմա ճանապարհ ընկեք դեպի խոստացյալ երկիր, էլ ասում է դուք էլ բավական է Հիսուսի շուրջ պատտվեք, հիմա էլ գնացեք, էս ինչին պաշտեք են, ինչին պաշտեք են, հովիվ արձ է տալիս, ասում է եղբայր ջան, քարոզի չին, բեմից քարոզողին, ասում է ով է Քրիստոսը քեզ համար, ասում է դե մի լավ մարդ էր, որ իր ժամանակին իր լավ գործն արեց, ասում է ժողովուրդ ինքը Աստծուց չի, հակա Քրիստոսից է, վիշապից է, բայց շատերը խափվել էին, որ իր բարեգործության համար, հետո մեկ ուրիշ քարոզիչ էլ այսպես է ասում, գալիս է լիդես դանման խորամանք, մտնում է եկեղեցի, խոսում է և այնպես է խոսում, որ շատ ժամանակ ես ժողովուրդը արցունքներով լաց է լինում, մարան որ ներկացնում է ոնց են տանջվում սուրբերը կամ Տեր Հիսուսը ոնց տանջվեց, ասում է արցունքներով ես գլգլալով աչքներից գնում է, մի օր էլ կայմ ասում է ժողովուրդ ջան, ես ձեզ խափել եմ, ասում է, տեսակ, անգամ ասում է իմ քարոզների ժամանակ, ասում է դուք լաց էիք լինում, դες ինչ միամիտ մարդիկ եք, այս հենց են էր մյուս քարոզիչներին, ձեզ խափել են, լաց ծնում են, ուրախ ծնում են, և այլ, և այլ, ասում է, այս ամենը, այդ սուտ քարոզիչն ասում է, սուտ է ասում է, չկա տենց բան, հավատացեք, որ իբրև տենց բան չկա, մի ծերունի ասում է, ինչ իմանաք, հիմա էլ չես խափամ, որ խափող ես խափել ես խափել ես, հիմա էլ կխափես էլի, հիմա դրանցն է, ինչ իմանաք, որ դուք սիրում եք մարդուն, իբր մարդու հետ հեշ ամենա, որ մի մարդ մարդ սպանել ծրագիրն է կազմել, ոնց կա մարդու համար բժշկություն ստեղծի, Աստված ձեզ պահապան, ուրեմն մի խափեք, Աստված ձեզ օրհնի, ոչ թե միայն ստիպելով, նաև խափելով է գազանի գործը առաջ գնում, դրա համար վերջում ուզում եմ Թեսալոնիկեցի երկրորդ Թեսալոնիկեցիների թղթից կարդալ ձեզ համար, որ ինչ ասում, ասում է այն ժամանակ կհայտնվի այն անօրենը, որին Տերը նորից կարդամ վերևից ավելի յոթից, որտև անորության խորհուրդը արդեն զորանում է միայն թե մինչև որ մեջտեղից վեր առնի այժմ խափանողը, այսինքն Պողոսի ժամանակից արդեն վիշապը հիմքեր էր դնում վերջին օրերի համար, դուք պատկերացնում եք, քանի հազար տարվա ծրագիր, մարդը գիտե հենց իրեք ու կես ես են տարի, միշտ էլ գործել է, ուղղակի 42 ամիսը առանձին ժամանակ է, և այն ժամանակ կհայտվի այն անօրենը, որին Տերը կսատկեցնե իր բերանի հոգով և կխափանե իր գալստյան հայտությունում, որի գալը սատանայի ներգործությունիցն է ամեն զորությունով և սուտ նշաներով և սուտ հրաշքներով, այսինքն այդ ստությունն է պիտի գործի, նա չի որ կա ճշմարտության մենակ ուժ գործադրի, նաև սուտ պիտի գործադրի, ասում է և անիրավության ամեն խափեբայություններով կորուսյալների մեջ, ոչ թե սուրբերի մեջ, իհարկե վային սուրբի, որի սուրբ վիճակից ընկնի կորուսյալների մեջ, ոչ Աստված ոչ անի, ձեզ պահի, փոխանակ նա, որ ճշմարտության սերը չընդունեցի, որ ապրեն, և նրա համար Աստված մոլորության ներգործուն կուղարկե նրանց, որ հավատան սատին, որ դատապարտվեն ամենը, որ չհավատացին ճշմարտությանը, բայց հավանեցին անօրնությանը, ու շանակում է, տեսնում եք հավանեցին անօրնությանը, որ ասեցի պատկեր է միայն ասես մի շարժվող պատկեր չի միայն, թեև դա էլ կա, բայց նաև նրա գաղափարը, հիմա քաղաքականության ձևով կգա, օրենքի ձևով կգա, թե ինչ-որ մի գեղարվեստական գրքի ձևով կգա, մի ֆիլմով կգա, ինչ ձևի որ կգա, եթե մեկը համաձայնում է նրա գաղափարին, ասում են հավանեցին, նրանք
կխապվեն եւ կկորսվեն, կորուսյալ կկոչվեն։ Ուրեմն զգուշ եղեք, որ չխապվեք։ Ձեր ամենամեծ պաշտպանությունը սա է։ Ճշմարտություն հնազանդեք Տիրոջ խոսքին, կատարեք ամենայն փոքր թվացող խոսքին էլ։ Չասեք, «Էսի ոչինչ»։ Ճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ կազատի, նաեւ Տիրոջ խոսքը հայտնի մասն է։ Նրանք կհաղթեն գազանին եւ նրա անվան թվին եւ նրա ամեն ինչքերին գարի արունով, այսինքն գարի արունով ես խոսացել որոշ չափով, գարի արունով, այսինքն գազանը ժամանակին, որ Պողոս ասում է հիմիկվանից ծրագիր գործում է, այսինքն ի՞նչ ծրագիր պետք է գործի ձեր կարծիքով, մեղանչեցնելու ծրագիր, եւ երբ որ հաջողվել է ժորթին մեղանչեցնի, ասում է լավ, օրինակ եմ ասում, եվրոպական այս մի երկին էլ տարա, այն մի երկին էլ կերա, այն մեկին էլ համոզեց ես անօրինության մեջ, այն մեկին էլ համոզեցի, հաղթեց կարծես երկիններին իր կիղտոտ քաղաքականությամբ, այն պիղծ գինով, որ ասում է, այն կնոջ ձեռքի գինով, պղծեց և հաջողվեց, բայց մեկ էլ այդ թեկուս կեղտոտված, թեկուս մեղանչած, պղծված, ոչ ավերմունքի պղծություն ստացած, նրանք հանկարծ ինչ արեցին, գառան արունին դարձան, եւ նրանց վրայից ջնջվեց ամեն գազանի հաջողացած բաները, մեղքերը ներվեց, հաղթեցին գառան արունով, այն ինչ որ տարիներ մեջ արել էր, դրել էր, ցանել էր, աճացրել էր, մարդ ընդունել էր եւ դրա մեջ դեռ շարունակում էր ապրել, մեկ էլ մաքրվեց մարդը, մեղավորը սրբվեց, հաղթեցիք դուք գարի արունով, երկրորդը իրենց վկայության խոսքով, ձեզ վկայված ավետարանի խոսքով, որ պետք է պահեք Տերը, ոնց որ ասում է, եւ երրորդը իրենց անձը կյանքը չսիրեցին մինչև մահ, ինչ բա ինչ անեմ, բա ինչ անեմ, բա ոնց անեմ, բա ոնց անեմ, ոմանք են երեխա չունեն, փոխանակ ասեմ, փարք ես Տեր Աստված, որ մինչ հիմա չես տվել, ուրեմն լեկտանի սպասեմ, դա մեզ թող բողը ոնց անցնեմ, ջուլա ենք ծում երեխա ունենալու համար, այն մարդ, հիմա շատ ես ուզում Տիրոջ կամ կատարես լրիվ, մեկ էլ երեխան է վզիտ կապվի, համբերի էլը, հիմա արդեն շատ բաներ կան, որ ավելի առաջն է հերթ են, Տեր ասեց, գնահատում է Տերը ծնող, բարեկամ, հարազատ, հյուր, ամեն, բայց ինչ որտեղ ասում է, կյանքդ փրկելու համար ամեն ինչը պետք է դու ուրանաս, ոմանք կան, երեխա չունեն, կողքից ասում ենք Երանի նրան, հա, մենակ ինքն է իր անձը, բայց ինքն է իր անձը պետք է ուրանա, նա պետք է ուրանաս քո երեխաներին, մտածում եմ, լավ ինչ անեմ, բայց չկերակրեմ ես երեխուն, որտեղ ասում են մի աշխատի, եւ այլ, եկամուտների խփում են, դրանց էլ մարդը չի հասկանում, որ ոչ կանան առնեն, ոչ ծախեն, այսինքն ուշացին դարձեք, ծրագրի մեջ կա, որ ով որ չընդունի, ոչ կանա առնի, ոչ ծախի, ոչ աշխատի, դե բնական է, որ չաշխատի ինչով առնի, մարդը դեռ չի հասկանում, որ սա հենց այդ ծրագիրն է, որ համաշխարհային է, մի երկրի մեջ չի, եւ բայց որ կարողանում են որոշ տեղ աշխատեն, եկամուտ ձեռք բերեն, կարծում են դեռ էդի չի, կարծես թե ընդունում է պետք է չորանար պրծներ, հա իրա ծրագիրն է, բայց արդյոք կհաջողվի դրա մեջ ինքը ամբողջովին, Տերը պետք է չթողնի, որ նա հաջողվի, չի նշանակում, որ վիշապը կամ գազանը ծրագիր է դրել, ով որ չընդունի, ոչ կանա առնի, ոչ ծախի, Աստվածին ասի, դե թող այդպես լինի, երբեք Աստված այնքան հաջողել, որ առնեք ծախեք, ոչ է նրա այդ հրամանը կկատարվի շատերի կյանքում, որտեղ Տերն է որոշել, դուք ապրեք, Տերը ձեզ պահապան, ուրեմն մի վախեցեք, Տերը ձեզ հետ է, Էմանուել, Աստված ձեզ հետ, մեզ հետ, ուրեմն մենք աղոտ կանենք, որ մնանք հավատարիմ, եթե ասում եմ երեխակա ինձանից կախված,
Եթե ես անհավատարի մեռնեմ երեխուսան ինչ կլինի կամ թորանս հանը։ Ավելնավ ես հավատարի մեռնեմ գոնե իմ խաթր Աստծո ողորմություն անի նրանց։ Քո մեռնել ավելի օգտակար է երեխուդ համար քան ապրելը դավաճան վիճակով։ Ապրենք, թե մեռնենք տիրոջ համար լինենք։ Մենք չենք ասում գնանք մեզի մեր գլխի մի խաղանք։ Եթե չթողեն ուտեմ, ասում եմ, մեկ ասում եմ, չեմ կարող ապրեմ, ես ասում եմ, չես կարող ապրես, պետք է մեռնես, դե մեռելի։ Հիմա բան չկա ուտեմ, էլ չկա մի կեր, սուված մնա տենանք, Աստված թողեց սուամահելար, հելար, չեն արել, փառք Աստծուն, որ բան կտակ ուտենք։ Դրա համար եմ ասում, մեռնենք, թե մնանք, ասենք Աստված պահեց, պահեց, չպահեց, չպահեց։ Ինքամ լավություն արել, որ իր համար մեռնեն էլ քիչ է Աստծո համար։ Տերը ձեզ պահապան, աղոտ քանենք, հոգսերի համար էլ կխնդրենք։